հազուր բան ջնային միայն մեզ անկաստել բնակարան, որովհետև շուրջ 13 տարի արդեն սպասում ենք այդ բնակարանը, արդեն էլի վիճակի չեն գոյատևելու, բարձ տալու, արդեն այնքան պարտքեր են կուտակվել մեզ, որ անելանելի վիճակում իրենք ով չէ նախադեպ եղել է, որ սաներին բնակարան է նախադեպ եղել է, որ մանկատան սաները ստացել են բնակարաններ, ապահովել են եւ դրա համար ինչ է անհրաժեշտ եղել պայմանագիր կամ ասենք ձեզ ինչի առաջարկվել ասել են որ հերթականությամբ պիտի լինի հերթականությամբ դեռ 13 տարի ամեն հերթը չի հասնում ես չեմ հասկանում այս պայն անօթևան վիճակում ենք ում դիմենք էլ ինչ անենք արդեն չգիտեմ կասեք քանի հոգի կան ձեր կարգավիճակով այս պայն կան ընդհանուր 210 հոգի բայց մայելել ենք բողոքի ցույցի հացադուլի 7 հոգի ինչ մնացած չեն միացել նրանք ապահովված չեն ուղղակի աշխատանքի բերումով ամանչում են որ իմանան մանկական կառավարությունից որևէ մեկի հետ որևէ հանդիպում զրույց քննարկում ունեցել եք բոլորի հետ ներկայիս կառավարության նկատի ունեմ եւ ինչ ա եղել արձագանքը բայց այդ լուսմանը կոնկրետ ժամանակ մեր չեն ասում երբ կտրվի իսկ մենք այս բանն ասեմ մի տարի երկու տարի բյուջե չկա բա մի տարի երկու տարի էլ որտեղ մնանք էլ ինչքան պարտքեր կտակի կոնկրետ ինչ պատասխանատրվել որ լուծելու են ձեր հարցը թե հասնա կդնենք քննարկման տեսնենք ինչ կարող ենք անել երբ կտրվի Չի ասվել երբ կտրվի։ Կոնկրետացված ոչինչ բան չի։ Այս պայն կաշեն, որտեղ անօրեն ձևով տարբեր մարտիկ են մնում, դատախազներ, իրավաբաններ եւ այլն եւ այլն, որ իրենց հանեն ու մեզ տեղավորեն։ Հաստատ նորմալ կլինի։ Ես երեխեքի վիճակն նորմալ կլինի, մեր վիճակը։ Հիմա հացադուլի նստած երիտասարդները միացած եք դուք իրենց ինչ ակնկալիքով Ակնկալիքով որ գոնե մեր հարցին լուծում կտան որովհետև էլտեղ էլ դուր չեն թողել որ չթակեն միայն կուտակում են պայուսակից միջի ամբողջ նամակները այսքան նամակներ են կուտակում բոլորի միայն կստապանակ աշխատան ուրիշ ոչ մի բան այսքան նամակ ու ոչ մի դրական պատասխան մենք քլը չենք ստանում մարդու իրավունքներից հետ բոլոր պետական մարմիններին դիմել ենք արդեն էլի վիճակի չէ մի օր թող մեր կարգավիճակում ապրեն որ մեզ հասկանան այսքան նամակ կուտակի մարդու մոտ ու ոչ մի պատասխան չունենա որ երբ կլինի կոնկրետ կառավարությունից տղաներին ովքեր են մոտեցել կոնկրետ կառավարությունից մեզ մոտեցավ Նայիրի Սարգսյանը պարոն Փաշինյանին ենք դիմել Ձեզ ոչ մի տիպի տարբերակ չեն առաջարկում։ Տարբերակ չեն առաջարկում։ Պիտի դնենք քննարկման, այն հարցը, որ պիտի քննարկեն։ Քննարկեն, բայց երբ մեզ պատասխան։ Ինչքան մի 13 տարի է սպասենք։ Գնա հյուսային։ Կներկայանա։ Դուրը ջարդի, մտի ապրի։ Կներկայանա։ Հավաքեք պլանը, դեռ մենք։ Շնորհակալություն։